Նիկոլայ Մյուսի հարգելի հետևորդներ, Պանթեոն ժամանեց նաև ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Այս մեջ, որ երկին սես սուրբ երեցյանում խո, եկես ծարգ հայչյուն խո երեցին կամքո, որպես հեկին ես երկրի, սաց մեր անապատորդուր մեզ այս սուր, և թո մեզ պարտիսներ, որպես եմ եք թո մերոտ պարտապանած, և մի տաներս մեզ հի փորձություն այն պե Եվ երս լավությանս դերա աչեցում կնկանք ես ոյվորմյան։ Եվ հար, որ եվ արդոյվով գույն սրպո այջն դիմ միշտ, եվ ավիտյանս ավիտենից, ամեն։ Որ հան է Այս, որ ժամ գաս,
Հիստոս աստված, արանգիստ եվ